Հայիրավա պաշպան Վարդան Հարությունյանը վստահ է, որ Հայաստանը տեղչունի Եվրասիական միությունում։ Ֆեյսբուքյան իր էջում նա վիրավորական կերպով է արձագանքել Բելարուսի և նրա նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի մասին։ Նրա կարծիքով Երևանը նման գործընկեր երկրների չի կարող գնալ նույն ճանապարով։ Հարությունյանը Լուկաշենկոյին անվանել է կոլխոզի նախագահ, իսկ Բելարուսին Եվրոպայի ամենահետամնաց և հետընթաց երկրներից մեկը։ Լուկաշենկոյի մամուլի ասուլիսի այն մասը, որը վերաբերում է Փաշինյանին, հիանալի կերպով բնութագրում է ոչ միայն Լուկաշենկոյի որպես պետական գործչի, այնպես էլ նրա մարդկային որակը։ Նա 1994 թվականից զբաղեցնում է նախագահի պաշտոնը, սակայն այդպես էլ մնացել է կոլխոզի նախագահի մակարդակում։ Բոլորին հայտնի է, որ փակ և անձնական զրույցների ընթացքում կարող են բարձր և ցածր տոներով տարբեր խոսակցություններ լինել, որոնց ժամանակ կարող են օգտվել ոչ էթիկ արտահայտություններից, դրանք կարող են լինել մտերիմ կամ սուր։ Զրուցակիցներն ազատ են, զրույցը հրապարակման ենթակա չէ։ Զրույցի այն մասը, որը վերաբերում է տվյալ մարդուն, նա պետք է դրան պատասխան տալու հնարավորություն ունենա։ Հակառակ դեպքում դա հրապարակող մարդը ինտրիգան է և զբաղվում է բամբասանքով։ Ինչպես նշում է իրավապաշտպանը, Լուկաշենկոյի Պուտինին Ազարբայևի և մյուսների վարկագիծը ցույց է տալիս, որ Հայաստան այնտեղ չէ, որտեղ պետք է լիներ։ Հարությունյանը նշել է, որ Երևանը խորթ է Եվրասիական միությունում, հավելելով նաև, որ Հայաստանի տեղը եվրոպական կառույցներում է։ Իրավապաշտպանը Ռուսաստանին սպառնալիքի անվանել, որից պետք է հեռանալ շատ զգուշորեն։